Ձեր թույլտվությամբ ստացված հարցերից 3-ը ընթերցեմ։ Ինչպես եք գնահատում Հայաստանի կրթական համակարգի ներկայիս վիճակը եւ դրա զարգացման հեռանկարները։ Տեսեք, եթե մենք իրականացնում ենք 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագիրը եւ ասում ենք, որ 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրի ավարտից հետո պետք է սկսվի հաջորդ 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագիրը, մանկապարտեզների հարցում համոզված չենք։ Մանկապարտեզների թիվը գուցե մի այլ կլինի։ Սա նշանակում է, որ մենք վատ ենք գնահատում Հայաստանում կրթական համակարգի վիճակը։ Այդ իմիջիալոց տպավորություն է, որ երբեմն քաղաքացիները գրում են, որ կառավարությանը գրում են, որ կրթական համակարգի այս պրոբլեմը կա, այն պրոբլեմը կա, եւ տպավորությունն է, թե մենք ասում ենք, վայ, չէ, մեր կրթական համակարգը ես ասում եմ, ոնց կարելի է ընդհանրապես խոսել Հայաստանում հանրակրթության մասին, եթե Հայաստանում կան գյուղեր, որտեղ դպրոց չկա ընդհանրապես, լավ գյուղ չասենք, որովհետև էլի մենք էլի այդ անդադ գայթակղությանը տրվում ենք, որովհետև դպրոցը գյուղի համար չի, դպրոցը երեխայի համար։ Ոնց կարող ենք մենք կրթական համակարգ վիճակը գնահատել բավարար, եթե կան բազմաթիվ երեխաներ, ում նորմալ նույնիսկ միջին վիճակագրական որակի կրթությունը Հայաստանի Հանրապետությունում հասանելի չէ։ Կամ տեսեք, կանխատեսել ապագան ասելով, չէ, ես ժամանակ խնայելու համար չանդրադարձա այդ թեմային, ինչպես կարող ենք, մենք այսօր էլ, ցավոք, մենք այդ իրողություն դեռ չենք կարողացել հաղթահարել, ինչպես կարող ենք մենք դպրոց անվանել այն հաստատությունը, որտեղ չկա ֆիզկուլտուրայի դահլիճ, որտեղ չկա բացօթյա մարզահրապարակ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց մենք դեռ շարունակում ենք դա դպրոց համարել, անվանել դպրոց պաշտոնապես, քանի դեռ մենք նման հաստատություններ դպրոց համարում ենք եւ ունենք դեռևս նման հաստատություններ դպրոց համարելու անխուսափելի անհրաժեշտություն, ուրեմն Հայաստանում կրթական համակարգի վիճակը շատ վատ է։ Ես չեմ ուզում անդրադառնալ բուհական համակարգին, որովհետև չի կարող օրգանապես կտրված լինել։ Մի բուհում մի քիչ ավելի լավ, նույնն էլ դպրոցում, մի դպրոցում մի քիչ ավելի լավ, մի դպրոցում մի քիչ ավելի վատ, բայց եթե մենք խոսում ենք միջին վիճակագրական գնահատականի մասին, իմ գնահատականը հետևյալն է. կրթության համակարգի վիճակը Հայաստանի Հանրապետությունում վատ է, բայց լավ լուրն այն է, որ մենք ունենք հստակ պլան եւ նախագիծ, ինչպես է պետք է փոխել այդ իրավիճակը։ Եկեք գնանք տեսնենք, օրինակ, նույն ուսուցիչների սոցիալական վիճակի հետ կապված խնդիրը։ Այսօր Հանրապետության մարզեր այցելելիս ես հաճույքով իմանում եմ, որ մարզերում կան ուսուցիչներ արդեն, որ 500,000 դրամ աշխատավարձ են ստանում, 450,000, 400,000 դրամ, բայց սա չի նշանակում, որ մենք հասել ենք մեր երազանքին, որովհետև մենք պայմանավորվել ենք, որ ատեստացիաները կամավոր պետք է որոշակի շրջափուլով կրկնվեն, բայց հիմա մենք դեռ առաջին շրջափուլը նորմալ չենք ավարտել, երբ որ կավարտենք առաջին շրջափուլը եւ այդ պահից կանոնավոր ցիկլը կսկսի աշխատել։ Ես գիտեք, այն բանը չի մեր իրականության մեջ կամ գուցե ոչ միայն մեր իրականության մեջ։ Ընդհանրապես այդ ընկալումը կա, որ կառավարությունը մի ինստիտուտ է, որը պետք է ապացուցի, որ երկրում ամեն ինչ լավ է։ Վերջ, մենք այսա մի տարի աշխատեցինք եւ երկիրը հասցրեցինք կատարելության, սա կառավարության միջին վիճակագրական ընկալումն է, իսկ ընդդիմությունը նրա համար է, որ ապացուցի, որ կործանվում է երկիրը կամ կործանվել է, բայց դեռևս ոչ բոլորն են դա պատկերացնում, դա սխալ է։ Իրականում եւ մենք իմիջիալոց մենք սահմանափակված ենք նաեւ այս ընկալման, որովհետեւ շատ դեպքերում մենք վախենում ենք կամ սահմանափակված ենք իրականության հետ կապված խնդիրները սրությամբ դնելու, որովհետև հաջորդ ռեակցիան է, բայց դուք ինչով եք զբաղված։ Էս էլ է շատ կարևոր, բայց դուք ինչով եք զբաղված։ Մենք զբաղված ենք այդ խնդիրները լուծելով, ոչ ես սա առաջինը չեմ ասի, որովհետև հենց մեր խնդիրն է տեղը, որ երբ որ մեզ հարց են տալիս, ասում են, բայց դուք ինչով եք զբաղված։ Մենք էլի ռեֆլեքսով պատասխանում ենք այդ խնդիրները լուծելով։
Սա սխալ ընկալում է, որովհետև խնդիր լուծելու համար նախ խնդիրը պետք է հասկանալ։ Մենք տասնյակ խնդիրներ ենք լուծել Հայաստանի Հանրապետությունում եւ զարմանքով մի շաբաթ, մի տարի հետո արձանագրել ենք, որ այդ խնդիրը լուծված չի։ Ինչի համար, որովհետև մեզ թվացել է, թե պարզ չի, Հայաստանում կա չէ, այդ խոսքը։ Պարզ չի։ Ինչ են քննարկում։ Պարզ չի, ով չգիտի դա։ Ով չգիտի դա։ Ինչքան համոզված ենք ասում, պարզ չի, ով չգիտի դա, այս առաջին նշանն է, որ համընդհանուր ձևով մենք չգիտենք խնդիրը եւ նրա լուծումները։ Եվ հետեւաբար մենք անում ենք հետեւյալը. մենք փորձում ենք նախ հասկանալ խնդիրը, ինչպես առողջապահության ոլորտում դժվար կլինի, չէ՞։ Բուժառուին արդեն պետքա նախ ախտորոշվի, ինչա տեղի ունեցել բուժառուի հետ, որ բուժում լինի։ Մենք էլ դեպքեր ունենում ենք, որ առանց ախտորոշման ես բերում եմ միշտ Նեսոյի Ղարաբաղնիցը, ինչ պրոբլեմ, դոշակները լցրինք վրեն ու նստեցինք վրեն։ Երբեմն բուժումը օգնում է ախտորոշելուն։ Հիմա ըստ էության այո, բուժումը օգնում է ախտորոշելուն, եւ երբ որ մենք 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագիրը որպես բուժում սկսեցինք, մենք ընդհանրապես հասկացանք, որ այդ բուժման ընթացքում մենք իմանում ենք բաներ, որ դրանից առաջ չգինեինք, եւ եթե ծրագիրը չսկսեինք, երբեք էլ չէինք իմանա։ Երբեք չէինք իմանա։ Մեր գործընկերները ներկա են առնվազն 4 պաշտոնյա, փոխվարչապետը, ԳԳՄՍ նախարարը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը, քաղաքաշինության կոմիտեի նախագահը, եւ ես այս չեմ վախենում ասել, որ մենք ինչի ենք գնում ամեն դպրոց։ Նախ քաղաքական առումով այդ ընդգծելու համար, երկրորդ հետ էլ չժխտենք, բանն էլ է կարևոր, հանրային հաղորդակցությունը ցույց տալու համար մեր գործը, բայց ասում եմ անկեղծորեն ասել։ Գոնե մեր առաջնային մղումը սովորելն է։ Մեր առաջնային մղումը սովորելն է, որովհետև այդ հաղորդակցությունը մեզ շատ բան է տալիս, մեզ շատ բան է սովորեցնում։ Վատ, բայց կայուն եւ անհույս չի, եւ ամեն ինչ պլանավորված է եւ ապագան կանխատեսելի է։ Շնորհակալություն, հաջորդ հարցը, որ ստացել ենք դահլիճից, ինչպես եք տեսնում ակադեմիական քաղաքի դերը Հայաստանի կրթական էկոհամակարգի վերափոխման եւ երիտասարդ մասնագետների ներուժի լիարժեք իրացման գործում։ Ըստ էության ես դրան անդրադարձա, ամենակարևոր ընկալումը, որ ընկալման փոփոխությունը, որ մենք պետք է ունենանք, հետեւյալն է։ Բուհը հարգելի ներկաներ, մարզի համար չէ։ Բուհը ուսանողի համար է։ Դպրոցը գյուղի համար չէ, դպրոցը երեխայի համար է։ Եվ այսպես շարունակ, որովհետև երբ որ մեզ ասում են, ակադեմիական քաղաքում ուզում ենք ուսանողներին կենտրոնացնենք, ես մյուս կողմից ասում են, բա պետությունը ինչի Քեմբրիջի, Օքսֆորդի համալսարանների համար ծրագիր չի անում, որ գնան այնտեղ։ Այստեղ հակասություն կա։ Այսինքն ասում են մարզերի ուսանողներին ուզում ենք տանենք Երևան, մենք եղել է դեպքեր, օրինակ մարզերի հեռավոր գյուղերից ֆինանսավորել ենք, մեզ համար զարմանալի ձևով ոչ թե ֆինանսավորել ենք, այլ խնդրել ենք, որ ֆինանսավոր, մեզ համար զարմանալի ձևով մեկ էլ մի գյուղից մի շրջանավարտ ընդունվել է աշխարհի թոփ համալսարաններից մեկը։ Մենք այդ ուսանողին ասենք, գիտես ինչ, մնա այդտեղ, ոնց գյուղ ուզում ես դատարկես։ Այստեղ այլ բան, մենք այդ գյուղում ճանապարհ ենք կառուցում, մենք այդ գյուղում ինտերնետի հարցն ենք լուծում, որ հիմա այդ գյուղում Starlink-ով էլ ինտերնետ կա, շարժական էլ ինտերնետ կա, մալուխով էլ ինտերնետ կա, որ հնարավոր լինի նաև գյուղում ապրելը, աշխատելը եւ այլն եւ այդպես շարունակ։ Իսկ ակադեմիական քաղաքը մենք տեսնում ենք տեխնոլոգիական ոլորտի մեր գործընկերներից շփվելիս ես մի հատ լավ բառ եմ սովորել, աքսելերացիոն կենտրոն։ Ակադեմիական քաղաքը Հայաստանում զարգացման մտքի աքսելերացիոն կենտրոնն է։ Եվ մենք այդպես ենք ասինք գրավիտացիոն կենտրոն պետք է լինի, որի շուրջ պետք է տեղի ունենան իրադարձությունը եւ ինքը հայաստանյան ռազմավարական զարգացման աքսելերացիոն կենտրոնն է եւ տնտեսության, եւ մշակույթի, եւ սպորտի, ամեն ինչի։ Շնորհակալություն եւ հաջորդ հարցը
Կա արդյոք հատուկ ռազմավարություն մասնավոր հատվածի ներդրումները խրախուսելու համար ակադեմիական քաղաք նախագծի համատեքստում։ Այո, մենք այնտեղ ունենք 8 պետական բուհի նախագիծ եւ մասնավոր բուհերի նախագծերի համար նախատեսված տարածքներ։ Բայց այստեղ ամենակարևոր ռազմավարական մոտեցումը հետեւյալն է, որ նաեւ մասնավոր հատվածը հասկանա, որ սա ուղղակի հերթական PR ակցիան չի, սա լուրջ է եւ դրա համար պետքա կառավարությունը սկսի ներդրումներ անել եւ կառավարությունը կանի ներդրումներ։ Այսինքն իրականում երբ որ արդեն այնտեղ սկսեց ենթակառուցվածքը զարգանալ, անպայման համոզված եմ, որ նաև մասնավոր հատվածից այնտեղ ներդրումներ կլինեն։ Իմիջիայլոց ակադեմիական քաղաքի կարևոր առանձնահատկություններից մեկը աշխատատեղը պոտենցիալ ուսանողին մոտիկ բերելն է։ Հիմա նույն տեխնոլոգիական ոլորտի, տեխնոլոգիական համալսարանի համատեքստում մենք մտադիր ենք նաև ոլորտի ընկերություններին առաջարկել տարածքներ, որտեղ նրանք աշխատանքային գրասենյակներ կստեղծեն, որտեղ ուսանողները հնարավորություն պատկերացրեք, այս շենքում սովորում է եւ կողքի շենքում ինքը հնարավորություն ունի մասնակի կամ ամբողջական աշխատել։ Հաջորդը, ես արդեն ասացի, որ ակադեմիական քաղաքում լինելու են ավագ դպրոցներ։ Մեր գաղափարն այն է, որ մանկավարժական ինստիտուտի ուսանողների ավարտական լավագույն ուսանողները հնարավորություն կունենան մանկավարժական գործունեությունը սկսել այնտեղ։ Վերջերս մենք ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի ինստիտուտի հոբելյանին էինք եւ նախարարի հետ հասրեցինք քննարկել, որ ակադեմիական քաղաքի ամբողջ մարզական ծառայությունների օպերատորը եւ պատասխանատուն պետք է լինի ֆիզկուլտ ինստիտուտը։ Իմիջիայլոց մենք նաեւ հասել ենք այն կետին, որ կարծես թե մենք գնալու ենք այն ճանապարհով, ոչ մի բուհի անուն չի փոխվելու։ Ոչ մի բուհի անուն չի փոխվելու կամ առնվազն էականորեն չի փոխվելու։ Հիմա օրինակ ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտի հոբելյանի ժամանակ մենք իմացանք, որ իրանք սիրում են իրանք անվանել ֆիզկուլտ ինստիտուտ։ Մեզ թվում էր, թե դա օրինակ ես երբեք բան չի անի, չի համարցակվի հանդիսավոր միջոցառման ժամանակ գնալ ասել, որ ողջունում եմ ֆիզկուլտ ինստիտուտի մեր գործընկերներին։ Բայց իրանք ասում են, մենք ֆիզկուլտ ինստիտուտն ենք, մենք ֆիզկուլտ ինստիտուտն ենք, այսինքն նկատի ունեմ, էս էլ է կարևոր։ Այն բառը, որը հարազատ է, այն արտահայտությունը մեր մոտ կա, չէ՞, պաշտոնական լեզու եւ պաշտոնական գիծ եւ կա կյանքի գիծ։ Նրանք երբեք իրար հետ չեն խաչվում։ Այսինքն այս պաշտոնականը գնալով դառնում է հանդիսավոր, ու այնքան է հեռանում մարդուց, որ մարդը իրան գոռում ես հետևից ասում ես իր անունով պաշտոնական, գոռում ես, ռեակցիա չի տալիս։ Եվ հետևաբար մենք կարող ենք այդ մասնագիտական աշխատանքը տեղում, մենք մտադիր ենք այնտեղ ունենալ մեծ համերգասրահ, ընդ որում տրանսֆորմատիվ բեմ, որը կլինի եւ թատերական բեմ, եւ պարարվեստի բեմ, եւ ֆիլարմոնիկ, եւ էստրադային, եւ ռոք, եւ այդպես եւ կլինի կինոթատրոն, որտեղ մենք նկատի ունենք, որ արվեստի համալսարանում սովորելու է եւ իր հարևանությամբ գտնվող բեմերի վրա հանդես է գալու եւ ակադեմիական քաղաքը պետք է լինի ինտելեկտուալ ժամանցի թիվ 1 կենտրոնը Հայաստանում։ Սա շատ կարևոր է։ Սա էլի հերթական պարսպապատ նախագիծը չի լինելու, որտեղ ելումուտ ունեն նրանք, ովքեր այդտեղ կամ ուսանող են կամ դասախոս են, ոչ, սա պետք է մեր ընկալման պետք է լինի միտեղ, որ մարդիկ պետք է ասենք, չգնանք, մի հատ ճաշենք։ Իմիջիայլոց գյուղատնտեսական կլաստերը, որը հենց կողքը լինելու են գյուղատնտեսական տարածքներ, այգիներ, վարելահողեր, ֆերմաներ, ձկնաբուծարաններ, որոնք լինելու են կրթական process-ի մաս, բայց այդ ձուկը կողքի ռեստորանում մատուցվելու է։ Եվ այնտեղ ուսանած խոհարարները, այսինքն գաղափարն ամեն ինչը պարզ է, չէ, բացարձակ չենք ասում, որ այդտեղ չի այլևս չի կարող։ Այսինքն սա ինքը իրականում բոլորովին այլ տրամաբանության նախագիծ է, որպեսզի
եւ ուսանողները եւ դասախոսները այնտեղ լիարժեք ապրելու գործելու հնարավորություն ունենան։ Մենք քաջալերելու ենք նաեւ, որպեսզի ուսանողները ոչ միայն սովորեն, ոչ միայն աշխատեն, այլև ընտանիք կազմեն։ Ինչա պետք դրա համար։ Այնտեղ պետք է լինի մանկապարտեզ անպայման։ Այնտեղ պետք է լինի բժշկական ծառայություններ անպայման։ Ինչ նշանակում է, որ բժիշկ մասնագետները հնարավորություն կունենան իրենց պրակտիկան հենց տեղում ունենալ եւ այլն եւ այսպես շարունակ։ Հա միակ սահմանափակումը, որ լինելու է ակադեմիական քաղաքմուտքի, ավտոմեքենաների մուտքը խստիվ արգելված է լինելու։ Ավտոմեքենայով շարժ չի լինելու եւ նախագծված է մեր գերմանացի գործընկերների կողմից այնպես, որ հետիոտն կամ հեծանիվով կամ այտենց թեթև տրանսպորտային միջոցներով տեղաշարժվելը լինի մաքսիմալ հարմարավետ եւ ոչ միայն հարմարավետ, ինքը ենթադրվի, ինքը տրամաբանորեն այդպես լինի, այլ կերպ գործելը դուրս լինի տրամաբանությունից։ Եվ իհարկե մենք նաեւ մեկ ուրիշ ռազմավարական որոշում ենք կայացրել, որ ակադեմիական քաղաքը, այստեղ մի քիչ որոշում, մի քիչ խայծ կներեք կոպիտ բառի համար, կա, մենք որոշել ենք, որ սկսենք ուսանողական կացարաններից։ Հանրապետության բոլոր բուհերի համար ուսանողական կացարանների կառուցումից, որպեսզի մեր ուսանողությունը նախ սովորական դառնա իր համար այնտեղ ապրել, որ մի քիչ պահի, գիտեք, որ պրոբլեմ կա, ցավոք, շատ ուսանողներ ստիպված են մեծ գներով վարձով բնակարաններ վարձել եւ այլն եւ այդպես շարունակ։ Մեր պլանը հետեւյալն է, որ ուսանողները այնտեղ սկսեն ապրել եւ մի X պահի իրենք սուր դնեն, հարցասեն, չհասկացա։ Ինչ ենք մենք ամեն օր այդքան խցանումների մեջով գնում հասնում Երևանի կենտրոն, էլի հետ գալիս տեղ։ Հետեւաբար ապահովեք, որ մենք տեղում էլ մեր դասերին այցելենք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես եմ շնորհակալ։